Մովսես Գորգիսյան, խորհրդային տարիներին ռեժիսոր, դերասան Այլախո, 27 տարեկան էր, երբ սկսվեց Արցախյան շարժումը, բայց Մովսեսն արդեն քաղաքական գործունեության հարուստ փորձ ուներ։ Բիթլիսյան արմատներով եւ խորհրդային աքսոր տեսած ընտանիքի զավակը 1979 թվականից անդամագրվել էր ընդհատակյա ազգային միացյալ կուսակցությանը։ Սկսվում է Գորգիսյանի գործունեության նոր փուլը։ Մենք պետք է անենք մեր առաջարկները, որոշակի առաջարկները դուք պետք է որոշեք, ինքնորոշվեք, ինքներդ որոշեք եւ պարտադրեք մեզ քայլելու ձեր հետևից։ Նախ ստեղծվում է ազգային ինքնորոշում միավորումը, ապա քաղբանտարկյալների պաշտպանության կոմիտեն։ Մովսեսը պայքարում էր քաղբանտարկյալների ազատության, մարդու եւ ազգերի իրավունքների պաշտպանության, ժողովրդավարության սկզբունքների հաստատման համար, անկախության գաղափարը տարածելու եւ ժողովրդի սեփականությունը դարձնելու նպատակով ստեղծվեց անկախություն շաբաթաթերթը, որը դարձավ հայ ազատ մամուլի առաջնեկը։ Ոչ մի ազգ իրավունք չունի ասելու, որ մեզնից հանդուրժող է, որովհետեւ ոչ մի ազգ այնքան ճնշված չէ, իսկ վատ վիճակում մենք բացարձակորեն իրավունք ունենք հակադրվելու։ Հակադրության մասին չէ խոսքը, խոսքը նրա մասին է, որ յուրաքանչյուրս ավելի շատ ենք ուզում, բոլորս ավելի, ինչ տարբերություն, մենք ասում ենք, մենք անկախություն ենք ուզում, ազգային միասնության ուխտը ասում է, մենք միացյալ եւ անկախ Հայաստան, նաեւ միացյալ ենք ուզում։ Մենք պայքարում ենք ինքնորոշման ճանապարհը վերականգնելու մեր ազգի կորուստների ծրփագույնը, ազատությունը, այդպես էր ասում եւ ապրում Մովսեսը, թեև 3 տարվա ընթացքում 6 անգամ ձերբակալվեց, այնուհանդերձ մնաց անընկճելի։ Մենք 70 տարիների ընթացքում հասցրեցինք, կարողացանք գիտակցել մեկ լոզունգ, մեկ կարգախոս, ամենակարևորը, դա անցած տարի էր, որ մենք պարզած գնացինք Եղեռնի հուշարձան, այդ միտքը հետևյալն էր. Սուքը հավերժ է, եթե պայքար չկա, մենք միշտ կսկանք, եթե չպայքարենք։ 1988-ի մայիսի 28-ին խորհրդային Հայաստանում առաջին անգամ ծածանվեց մեր անկախության խորհրդանիշը, եռագույնը։ Մովսեսը սկսեց հրատարակել հայ ազատամարտին նվիրված գրքույկներ, իսկ երբ ձերբակալվեցին Ղարաբաղ կոմիտեի անդամները, ի պաշտպանություն նրանց տպագրեց երկլեզու «մեղադրվում են» ժողովածուն։ Չեց է ազատ և անկախ Հայաստանը, կեց է այն Հայաստանը, որը վաղն է գալու։ Կազմակերպում և մասնակցում էր արտոնված և չարտոնված հանրահավաքների, ցույցերի, հռետորական ձիրքի լավագույն դրսևորումները նրա ելույթներն էին։ Մովսեսը դարձավ անկախության բանակ ջոկատների հիմնադիրը։ Գորգիսյանը լավ էր հասկանում, որ անզենհայությունը պետք է զինվի ոգով և զենքով։ 1990 թվականի հունվարի 18-ին լուր ստացվեց, որ իրավիճակը կտրուկ սրվել է Արարատի շրջանի Նախիջևանի սահմանամերձ գոտում։ Ադրբեջանական զինյալները շրջակա բարձունքից անընդմեջ գնդակոծում էին հայկական բնակավայրերը, կային զոհեր ու վիրավորներ, ինքնապաշտպանական ջոկատները մեկնում են երասխավան։ Գորգիսյանի առաջին կռիվը դարձավ վերջինը, հետ մահու նրան շնորվեց Հայաստանի բարձրագույն ազգային հերոսի կոչում։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։